Ինչ որ մի փուլում տենց ոնց որ հեղափոխություն տեղի ունեցավ այդ ընկալումների մեջ, ու նայ հասկանալի է, այլ ընդհանուր առմամբ այն մարդկանց կերպարը հանրային, որոնք որ չեն տեղավորվում կամ առնվազն շատ ժամանակ չեն տեղավորվել այս նոր իրողությունների մեջ։ Ասենք, արի վերցնենք ու ուղղակի նայենք Սերժ Սարգսյանի կենսագրությունը։ Ասենք, դու այդ մարդու կենսագրությունը որ նայում ես, ինքը որևէ տեղ չէր, ինքը չի կարա այդ կենսագրության տեր մարդը լինի, օրինակ, քո ասածով, որ հեռու մնանք բաներից, հա, այս Նիկոլի այդ անալոգիաներից, ասենք Օբամայի հետ։ Այ որտեղ պատկերացրեց, որ պաշտպանության պատերազմի այդ ողջ գործունեություն, հետո պաշտպանության նախարար, հետո ԱԱՑ, ՆԳՆ, հետո միասին, հետո այսինքն ինքը չի ենթադրել այդ բոլոր պաշտոնները հանրային տենց շատ մեծ ներգրավվածություն, հա, ու ողջ աշխարհում էր, ես ոնց հասկանում եմ։ Ու մինչև նախագահ դառնալ ես դու հատկապես, հա, չէ՞։